առաջացրել Գիտեք, երբ որ երկրի վարչապետը կանգնում եւ հայտարարում է հրավիրեք փակ քննարկում եւ ես փակ քննարկման ժամանակ կապացուցեմ, որ դուք դավաճան եք, երբ որ ընդդիմադիր մի գործչի ասում է դու թուրքական գործակալ ես եւ ես դա կարող եմ փաստերով ապացուցել, հանրության մի հատված ասում իսկ միգուցե իրապես հիմա ես փաստերով կխոսեմ այն փաթեթի մասին Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման, որը ժառանգել է Նիկոլ Փաշինյանը եւ այսպես ինչ է ժառանգել Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես ես կարող եի հիմա ցիտել 2021 թվականի հունվարի 13-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Յուրի Պապովի հարցազրույցից հատված եւ խնդիրը փակվեր հիշեցնում եմ 2021 թվականի այս տարվա հունվարի 13-ին թե 23-ին Յուրի Պապովը Իգոր Պապովը կներեք ի պատասխան ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուս համանախագահ Հայաստանի իշխանության հայտարարությունների, որ Արցախը ծախված էր նախկինները եւ այդ բանի, որ վերեցին գցեցին իր ջեբը, ասեց հետեւյալը. Այն իդեպ ես շատ կոնցեպտուալ եմ համարում Եդինայա Ռոսիայի համաժողովին, իդեպ Սերժ Սարգսյանի ելույթի մի քանի դրվագները, որտեղ ինքը հենց նաեւ խոսեց այն ժառանգության մասին, որը իրենք թողել են Նիկոլ Փաշինյանին։ Հիմա հարց Նիկոլ Փաշինյանին, եթե 2016 թվականին արդեն նախկինները վաճառել էին Արցախը եւ ինքը ժառանգել էր վաճառված Արցախ եւ ինչպես իր ընտրողներն են ասում, վերեցին գցեցին այս հարիկի ջեբը։ Այդ դեպքում ինչու 2016 թվականի հոկտեմբերին Ալիևը հայտարարեց Փակ ցիտում եմ բառացի, որ չասեն խեղաթյուրում եմ, փակ դռների հետևում ինձ ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը եւ ինձ վրա միջազգային մեծ ճնշում կա, այսինքն եթե Ալիևը 2016 թվականին հայտարարում է, որ ինձ ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, այդ դեպքում այդ ոնց եղավ, որ ըստ Նիկոլ Փաշինյանի 2016-ի փաթեթում արդեն ինչ մանյովրել լիներ Արցախը մնալու էր Ադրբեջանի կազմում։ Ես ուզում եմ հիշեցնել ԵԱՀԿ Մինսկի խմբի ես բառած գրել եմ տարեթվերով, որպեսզի իրենց քարոզիչները տարից բարից չկարչեն։ 5 հայտարարություն է եղել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների նախագահների 2009 թվական Լաքվիլա, 2010 թվական Մուսկոկ, 2011 թվական Դովիլ, Փարիզ, Ֆրանսիա, 2012 թվական Մեքսիկա, Լոս Կոբոս, 2013 թվական Իռլանդիա, բոլոր 3 հայտարարություններում համանախագահող երկրների նախագահների ստորագրությամբ հայտարարություններում հստակ է, որ Արցախի Լեռնային Ղարաբաղի հարցը չէր կարող լուծվել այն կոնտեքստում, ինչը տեսնում է Ադրբեջանը, ինչ էր եւ հիմա նորից վերադառնամ Իգոր Պապովի հայտարարությանը։ Ինչ էր ասում Իգոր Պապովը, ասում էր, որ այն ինչ առաջարկվել է Նիկոլ Փաշինյանին որպես ժառանգություն, որ մենք առաջարկել ենք համանախագահողները, հետեւյալն էր, տրվում է առանց պատերազմի։ Մենք այստեղ պիտի հիշենք ամենակարևոր առանցքը սրնի, առանց 5000 զոհերի հանձնվում էր 5 շրջանները, որից հետո Քարվաճար եւ Լաչինը մնում էր հայկական վերահսկողության տակ այնքան ժամանակ, միջև իրավական ուժ ունեցող հանրաքվեով որոշվում էր Արցախի միջանկյալ կարգավիճակի հարցը եւ այդ ընթացքում երբ որ իրավական ուժ ունեցող հանրաքվեով պիտի որոշվեր Արցախի կարգավիճակը, Արցախը դառնում էր սուբյեկտ, Արցախի падգամավորները, Արցախը մասնակցում էր ԵԱՀԿ նիստերին, Արցախի զինված ուժերը եւ դատարանը իրավական կարգավիճակ էին ստանում, այսինքն ըստ էության Արցախը դառնում էր միջազգային սուբյեկտ եւ դրանից հետո կանգներ եւ 3 հայտարարեր, որ փակ նիստ հրավիրեք եւ ես կապացուցեմ, որ նախկիններն են հանձնել Արցախը, դե գիտեք, ես հոգնել եմ արդեն իր քայլերին գնահատական տալուց, ինձ զարմացնում է մեկ բան, որ խորհրդարանական ընդդիմությունը շարունակում է իրեն հարցեր ուղղել, հարգելի ընդդիմադիրներ, ես հիմա դիմում եմ պարոն Քոչարյանին։ Պարոն Քոչարյան, ես չգիտեմ ով է ձեր խորհրդատուն օրինակ, որ ձեզ խորհուրդ են տվել Հայաստան դաշինքին բոյկոտել միջազգային պատվիրակությունները, փոխեք ձեր խորհրդատուններին, սա իմ անկեղծ բարեկամական խորհուրդն է ձեզ։ Այսօր, այս պահին, երբ մենք կանգնած ենք մեր պետականության կորստի շեմին, չգնալ Եվրանեստ,
որտեղ անդամ է նաև Ադրբեջանը եւ Ադրբեջանի հետ դեմ արդեն չքննարկել այս խնդիրները, ես սա համարում եմ դավաճանություն Արցախի հանդեպ։ Չգնալ ԵԽԽՎ, որտեղ դու կարող ես ցույց տալ, հանել այդ Գիտեք, ինձ հանում էին Ստրասբուրգում, դռնից մտնում էի պատուհանից, չգնալ ԵԽԽՎ, որտեղ որի մանդատը մարդու իրավունքն է։ Մենք այսօր ունենք ռազմագերիների խնդիր, հարգելի Տիկին Թովմասյան, մենք Ալիևը ասում է, այս 40-ն է մնացել 44 օրյա պատերազմից եւ անգամ նոյեմբերի 16-ի գերեվարվածների թիվ չի ասում, բայց մենք գիտենք, որ տղաների թիվը ավելի մեծ է։ Եվ առաջի անգամ Եվրոպական մարդու իրավունքների Եվրոպական դատարանը իր պատմության վերջի 40 տարվա ընթացքում առաջի անգամ դիմեց Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտե ասելով, որ ես չեմ կարողանում Ադրբեջանի վրա։ Ես գիտեմ, որ ռազմակերիների թիվը ավելի մեծ է, որպեսզի նախարարների կոմիտեն ճնշում գործադրի Ադրբեջանի վրա եւ նախարարների կոմիտեն գործադրում է այդ ճնշումը եւ բոյկոտել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը, բոյկոտել ԵԱՀԿ-ն, որի մանդատի տակ մտնում է Լեռնային Ղարաբաղի կարգավորումը, փոխեք ձեր խորհրդատուներին։ Այդ դուք պիտի բոյկոտեք։ Պարոն Քոչարյան, ասեք ձեր խորհրդատուներին թող խորհուրդ տան բոյկոտել ազգային ժողովի նիստերը, որովհետև երբ որ ձեր падգամավորին կանգնում ասում են դու թուրքի գործակալ ես եւ ես դա կապացուցեմ, հավատացնում եմ ձեզ։ Հանրության մի հատված, երբ որ առաջի դեմքի մակարդակով այդպիսի հայտարարություն է անում, ասում են դե ուրեմն ճիշտ է, էլի ասում, դուք պետք է բոյկոտեք ազգային ժողովի նիստերը եւ ընդհակառակը ձեզ մանդատ տվել ենք, որ գոնե այսօր միջազգային կառույցներում կարողանաք պաշտպանել Արցախի հարցը եւ այնպես որ ես ամփոփելով ինչ ժառանգություն էր ստացել Արցախի հարցում Նիկոլ Փաշինյանը ստացել էր լավագույն նախկին իշխանություններից երկու նախագահների Զորաբյան ասաց, որ ինքը տնկետների թագավորն է։ Դա նշանակում է, որ ինքը իր այսպես ասելով շատ ման հասցնում էր ճիշտ իր ընտրողների հետևում։ Դե կարողանում է։ Գիտեմ, կա ինչ-որ մի լեզվով բացատրել դրանց, որ այսինքն մեծ բան այլանդակ սուտ է տարածում այս մարդը։ Պետք է հնարավոր է դա։ Կա, շատ չնայած շատ հայերենով բացատրեցի։ Ես բացատրեցի, բայց կա շատ տարբեր ազգային ժողովում ներքաշվել Նիկոլ Փաշինյանի օրակարգի մեջ նշանակում է ամեն օր, ամեն րոպե պարտվել Նիկոլ Փաշինյանին։ Պիտի ընդդիմադիր խմբակցությունները դուրս գան ժողովրդի մեջ, լինեն մարզերում, այսպես, երբ որ ես եմ ասում, երբ որ մյուսն է ասում, երբ որ դու բերում ես, ասենք ասում ես Իգոր Պապով, ռուս համանախագահ, ասել է փայլուն ժառանգություն ենք նախկին իշխանությունները թողել Նիկոլ Փաշինյանին, 5 շրջան Արցախի կարգավիճակ, հասկանում եք Արցախի, իսկ ինչ ասեց պատերազմից հետո Ալիևը, երբ որ նստեց ուղիղ եթերում ասեց, Փաշինյան ստատուս բիզիմդիր ցիտում եմ Ալիևին, այսինքն պրծավ կարգավիճակը, երբ որ իրեն ժառանգած փաթեթով 5 շրջան եւ ամենակարևորը մենք մարդկային կյանքերը մենք չէինք կորցնի մի քանի սերունդ, ամենապայծառ տղաները զոհվեցին, այո զոհեր, հսկայական վիրավորներ, հաշմված կյանքեր, խեղված ճակատագրեր, դուք գիտեք այդ պատերազմից վերադարձած տղաները, նույնիսկ եթե որևէ ֆիզիկական հաշմություն չունեն, նրանք հոգեբանորեն ինչպիսի ստրեսի մեջ են, ես հանդիպում եմ իրենց հետ, ես աշխատում եմ իրենց հետ, դա սարսափելի է։ Հիմա Ես, քանի որ մենք նաև խոսեցինք Արցախի խնդրի մասին, ես ուզում եմ մի անդրադառնալ եւ այդ տականքի մասին խոսեցինք Ալիևի, անդրադառնալ Ալիևի մի հայտարարությանը, երբ որ ինքը արեց օրեր առաջ իր հերթական յուղական այցերից մեկի ժամանակ, ասեց լուծեք, ըստ էության հերթական սպառնալիքը լուծեք Զանգեզուրի հարցը, արագացրեք այլապես հերթական անգամ սպառնաց պատերազմով, նրա արտաքին գործերի նախարարը Բայրամովը հրաժարվեց Ստոկհոլմում հանդիպել Արարատ Միրզոյանի հետ եւ այդ մանկամիտ պատճառաբանությունը, որ մենք հրաժարվում ենք հանդիպել Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ, որովհետեւ հայաստանցի պատգամավորներ գնացել են Արցախ, դա իհարկե անհեթեթություն է, դա իհարկե հիմարություն է, այստեղ պարզապես հերթական պրեսինգն է Հայաստանի վրա, որտեղ ինքը ուզում է հիմա դրա անունը կլինի միջանցք, դրա անունը կլինի կապուղիների ապաշրջափակում, դրա անունը կլինի վարդուժ, դրա անունը կլինի հայկուժ, այստեղ էականը դա չէ, էականը այն է, այդ տրվելիք ճանապարհը, որ երկրի վերահսկողության տակ է լինելու։ Իդեպ Թովֆիկ
Զուլֆուգարով, շատ հայտնի պերսոնաժ, Ադրբեջանի արտաքին գործերի նախկին նախարարը նախորդին ասեց, որ ըստ էության խոսեց ինչ-ինչ բանավոր պայմանավորվածությունների մասին Փաշինյան եւ Ալիև եւ ասեց հետեւյալը միջազգային քաղաքագիտությունից մի տերմին կա casus belli պատերազմի պատճառ ասեց որ պայմանավորվածություններից հրաժարումը Հայաստանի կողմից հանգեցնելու է casus belli այսինքն բերելու է նոր պատերազմի հիմա այդ ինչ բանավոր պայմանավորվածություններ եւ ի վերջո կա հստակ Բանակցողը Հայաստանից փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հայտարարում է, որ Բաքվի հայտարարությունները մեզ համար անակնկալ են։ Ինչի՞ն անակնկալ, որ պարոն Գրիգորյան, ինչի՞ն անակնկալ։ Այսինքն ձեզ համար նորություն էր, որ Ալիևը ասում է, որ միջանցք է եւ պիտի անցնի այս պիտի գա այդ անգեղակոթի տակով եւ այսօր խոսում են նաեւ երբ որ ես բարձրացրեցի հիշում եք Տիգրանակերտի հարցը ինքը Փաշինյան ուղղորդեց ԱՏԻ-ին ասեց զբաղվեք Նաիրա Զոհրաբյանով ինքը նամյոկներ է տալիս Ալիևին այսինքն Ալիևը չէր ֆայնում ինչ տարածքով պիտի ուզենա որ այդ միջանցքը կամ կապուղիների այո Սոչի փաստաթղթում միջանցք բառը չկա, բայց ինձ համար կա հստակ հարց։ Այդ ճանապարհը, որով անցնելու է, կապվելու է Նախիջևանը Ադրբեջանին, արդյոք վերահսկելու են Հայաստանի ուժերը։ Հայաստանն է վերահսկելու, թե օրինակ մեր ռազմավարական դաշնակիցը։ Եթե Հայաստանը չի վերահսկելու, ուրեմն անունը ինչ ուզում եք դրեք, ասեցի Հայկուշ, Վարդուշ, Միջանցք, Սուսամբար, թե կապուղիների ապաշրջափակում, դա միջանցք է։ Հագայի որոշումը հայտարարությանը խնդրե ես գիտեմ որ վաղը շատ մեծ ծավալուն բան եք ունենալու այո վաղը քննարկում ունենք այո նայեք հիմա վերադարձանք շատ կարևոր խնդրի ռազմագերիների խնդրին Հագայի մենք շատ անկեղծ ասած ես գիտեմ որ շատ մեր փաստաբանները Նաև ինչու՞ չէ Եղիշե Կիրակոսյանը Միեդում Հայաստանի ներկայացուցիչը շատ լավ աշխատում են եւ երևի են եզակի պաշտոնյաներից են օմբուդսմենի հետ միասին որ adekvat աշխատում են շատ հիասթափեցնող է որտեղ ըստ էության չգիտես ինչի Հաագան ինչ որ անհասկանալի հավասարության նշան է դնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ինչ որ Հայաստանից պահանջում է հարգել չգիտեմ ասենք Ադրբեջանում չգիտեմ ինչ իրավունք մենք անգամ վերջի ոսկորները 90-ական առաջի Արցախյան պատերազմի ոսկորները հանել ենք տվել ենք Ադրբեջանին այսօր Ադրբեջանը հրաժարվում է ասել ռազմագերիների թիվը մենք այսօր չգիտենք թե իրականում քանի ռազմագերի ունենք մենք գիտենք այն 40-ը 44 օրյա պատերազմի որոնց կարծում եմ դեռ կանդրադառնանք որոնց մի մասը նոյեմբերի 10-ին գերեվարված Շիրակի մոբի 62 տղաներից են որոնցից 29 հոկտեմբերի 19-ին վերադարձան եւ որոնք հայտարարվեցին դասալիքներ եւ դավաճաններ եւ հայտարարվեց որ քրեական գործ է իդեպ տղաների հետ խոսել եմ կարծում եմ անուններ չեմ տալու որտեղ գիտեմ որ տղաները այսօր կանչվել են հատուկ քննչական ծառայություն որ կտանքների չենթարկեք տղաներին բայց անպայմանորեն դրան կանդրադառնանք ես հիասթափված եմ Հաագայի որոշումից, որովհետև այդտեղ անամոթ հավասարության նշան է դրված Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այսօր ակնհայտ է եւ իդեպ նաեւ այստեղ այս մի հարցն է, որտեղ մենք միջազգային հանրության հետ ունենք կոնսենսուս։ Եվ նորից եմ մեղադրում ընդդիմությանը, չօգտվել այդ կոնսենսուսից։ Նրանք ընդունում են այո, որ րոպե առաջ իհարկե իրանք խուսափում են ռազմագերի տերմինոլոգիայից, որտեղ նույն կերպ ռազմագերի տերմինոլոգիայից խուսափում է Հայաստանի իշխանությունը։ Եվ Նիկոլ Փաշինյանը, եւ Ալեն Սիմոնյանը, եւ Արարատ Միրզոյանը ասում են պահվածներ, պատանդարվածներ, այսինքն եթե քո իշխանությունը ինձ երբեմն ասում են, այդքան լավ կապեր ունես միջազգային կառույցներում, ինչի՞ չեն իրենք օգտագործում ռազմագերի եզրույթը, եթե քո երկրի վարչապետը խուսափում է օգտագործել ռազմագերի եզրույթը, եթե ասում է Սոչիում պահված անձիկ, չգիտեմ, հետո վերջում իհարկե ռազմագերին ավելացրեց, բայց սկզբում, եթե քո ԱԺ նախագահը, ԱԳ նախագահը ռազմագերի եզրույթը չի օգտագործում, միջազգային հանրության, չգիտեմ, այս կամ այն ներկայացուցիչ, ինչի՞ պիտի այդ եզրույթը օգտագործի։ Ինչ վերաբերյալների հարցին, հա, շատ դրուկ փոփոխություն եղավ Նիկոլի հայտարարությունների մեջ, հերոսներին, ինչ է կարծում, ինչու այդպիսի հայտարարություններ։ Հիշում եք, որոնք դա տեղ ունեցավ Սյունիքի դեպքերից հետո եւ անգամ այսպիսի ինֆորմացիա կար, որ իր վայրի վերու թափթփված
այդ հայտարարություններին, հա, հաջորդեց, որովհետև ինքն ասաց, որ մեկինի պիտի հանդիպեինք, հետո ես հետ ազգեցի, չգիտեմ ինչ, ակնհայտ էր, որ իր թափթփված արկածախնդիր սուտ, չգիտեմ, կամ պայմանավորվածություններ չանելու հետևանքով Ալիևը գնաց այդպիսի գործողությունների, այսինքն պարզ է, որ ես կարծում եմ, չգիտեմ դուք ինչ կարծիք եք, որ անգամ հրամ կազմը չգիտի ինչ անի։ Մեր երբեմն ասում են, դե դրանց առաջ Նիկոլն ու բանը հատկապես ալերը, որ դա մեր ադրբեջանական տարածք է, ինչ որ բաներ են, ագրամավորներ ասեցին, հիմա այդ հրամանատարները, որ կանգնեցնում են, ինչ անեն, ադրբեջանական տարածք է, հայկական տարածք է, պիտի առաջ Ես ընդհանրապես չէի հերոսացնի այդ հրամ կազմը, որովհետև իրանք նույնքան պատասխանատու են այս ամեն ինչի համար, ինչքան պատասխանատու է քաղաքական իշխանությունը։ Դե մի հրամանատարը իսպահել, տիկին Զորաբյանի, հիմա ասենք պայքարել էր, գերի էր վերցրել, ինչ արեց դրա գլխին, ասես գերիներին տար հանձնի, հետո ինչ տեսանք, Սյունիքում չգիտես ինչի ականը պայթում է, հետո խոշտակված Բաքվից բերում է։ Սա նշանակում է, որ մենք իրանց մեղադրում ենք, բայց իրականում իրանք հասկանում եք ինչի մեջ է։ Ռազմագերիների հարցով։ Ուրեմն ես անկեղծ ասած շոկի մեջ էի, երբ որ փաստաբան Վահան Հովհաննիսյանի էջում կարդացի 44-օրյա պատերազմից հոկտեմբերի 19-ի տղաներն են վերադարձված, այնտեղ 62-ից 29-ը վերադարձել են, մյուսները մնացել են ցուցմունքները։ Այս առաջի տպավորությունը շոկ էր, ես չէի հասկանում ինչպես է հնարավոր 62 հոգով զինված, ֆուլ զինված, որովհետև բոլոր ցուցմունքներում նշված է, որ մենք եղել ենք զինված, գնալ եւ գերի հանձնվել 7 տական ադրբեջանցու։ Երեք ես խոսել եմ, անունները չեմ տալու տղաների, երեք ես խոսել եմ նրանցից շատերի հետ եւ նրանք ասում են Արգարժան ԱԱՑ եւ հատուկ քննչական ծառայություն, որ իրենք այդպիսի ցուցմունքներ չեն տվել, այո ասում են, որ մեր ստորագրությունն է։ Ներկայացնեմ այն ինչ որ ինձ փոխանցել են տղաները այս պահին առանց որևէ մեկի ամեղության կամ խավարկածը խախտելու, ասում եմ մենք ինքնաթիռից իջանք, մենք միակ բանը որ ուզում էինք արագ հասնել տուն, մեզ անմիջապես տարել են ԱԱԾ հարցաքննության առանց փաստաբանի։ Հարց, ինչու տղաների հետ չեն եղել փաստաբաններ, 8 ժամ հարցաքննել են, ասում է իրենք էլ գրում էին, դա մենք մեր ձեռքով չենք գրել, ասում է չենք էլ նայել ինչի տակ ենք ստորագրել, մեզ տվել են, ստորագրել ենք, ես հասկանում եմ, ես հիմա չեմ կարող իրենց մեղադրել, ասել, որ այդքան տանջվել էիք Բաքվի բանտում, մի հատ ուշադիր կարդայիք կամ ասեիք, պահանջեիք փաստաբան։ Այսինքն այդ ինչ էր պատահել, որ տղաներին ինքնաթիռից իջեցնում եք, տանում եք հարցաքննության առանց փաստաբանի, իրենց փոխարեն կազմում եք տեքստը եւ տալիս եք, որ իրենք ստորագրեն։ Հիմա այդ տղաները հայտարարում են, որ այդպես չի եղել, որ երբ որ իրենք, այո, իրենք դա ընդհանրապես հատված է, ես չգիտեմ Վահան Հովհաննիսյանը փաստաբան ինչի է այդ հատվածը վերցրել։ Իրենք ասում են, որ մենք ես չգիտեմ շլագբաում հայերեն ոնց է, այդ արգելապատնեշին մոտեցանք, հա, 62 հոգով, այդտեղ կանգնած էին 7 ադրբեջանցի, բայց իրենց հետևում տեսանելի հեռավորության վրա կանգնած էր մի ամբողջ գումարտակ։ Ես նորից եմ կրկնում, ես չեմ արդարացնում եւ չեմ արդարացնելու զենք հանձնելը, հատկապես որ ես ունեմ լիազորություն, իրավասություն հիմա ռազմագերիներից մեկի եղբոր Տիգրան Համբարձումյանի անունից ասելու, որ անձամբ Տիգրան Համբարձումյանը, երբ որ մի քանի անգամ հանդիպել է Նիկոլ Փաշինյանին, ասել է, եթե իմ եղբայրը արել է դասալքություն եւ եթե իմ եղբայրը պիտի փոխանակվի Հայաստանից որևէ հողի հետ, մի փոխանակեք։ Իմ եղբորը մի փոխանակեք։ Ես փոխանցում եմ այն, ինչ Տիգրան Համբարձումյանը, իմ լավ ընկեր, ասել է Նիկոլ Փաշինյանին, այսինքն ռազմագերիների բազմաթիվ ծնողներ ասել են, որ եթե մեր տղաները դասալիքներ են եւ եթե նրանց վերադարձնելով մենք Սյունիքից կամ Հայաստանից որևէ հատված պիտի հանձնենք, առնվազն Տիգրան Համբարձումյանը ձեզ Նիկոլ ձեր երեսին դա ասել է։ Հիմա այդ ինչ եղավ, որ երբ որ դուք տալիս էիք Ակնայի, Աղդամի ականապատ քարտեզը 97000 ական եւ Ալիևը հայտարարեց ինձ 10 տարի էր պետք ակնան ականազերծելու համար եւ մեկ ականը հանելու համար գինը հիշեցնեմ 1200 եվրո, դե 97000-ը բազմապատկեք 1200 եվրոյով։ Այդ ինչ եղավ, որ այն ժամանակ դուք սրտացավ էիք, ասում եք, բա մեր տղաներին պիտի հետ բերենք, տալիս էիք ակնայի քարտեզը, ասում էիք Սև լճի
30%-ը դե հիմա 30% լճի համար հոգրիվ չենք տալու, երբ որ հաջորդ ինչ եղավ, հիմա էլ խոստովանում է, որ այո 41 կիլոմետր տարածք Հայաստանի տարածքից 41-ից 45 տարբեր հաշվարկներով օկուպացված է։ Այդ ոնց եղավ, որ այդ տղաները, որ հերոս էին, որ ձեր պատգամավորները, մեկը, որ հիմա մարզպետ է, ինչ-որ անհասկանալի այսպես բանը հուզարած սրտաճմլիկ լալահարաշ տեքստեր էր դնում այդ Շիրակի տիկինը իր այջում եւ գրում էր մեր հերոսները վերադառնում են։ Ես դեմ եմ, ես երբևէ չեմ հերոսացրել, հերոսը հերոս է։ Ես չեմ կարող է ռազմագերին էլ հերոս լինի, բայց յուրաքանչյուր դեպք պիտի քննվի։ Այդ ոնց եղավ, որ նրանք հերոս էին, հա, միջև վերջերս, իսկ հիմա արդեն որ կա Սյունիքի խնդիր, նրանք դասալիքներ են եւ նրանց հանդեպ պիտի հարուցվի քրեական գործ։ Ալիևը Նիկոլին հասկացել է, որ դու չես ստանալու այդ գերիներին, ինքը արդեն մի ուրիշ այլանդակ ծրագիր է սկսել հակա գերիների կամ հետո այստեղ եկեք Ես օրաբերությունենք, որ այստեղ գերիների հարցը չի, սա շատ կոնկրետ հայ մարդու, հասարակության, քաղաքացու, բանակի, զինվորի, միտված է այս բոլորի դեմ։ Դե ինքը ես կարծում եմ բանակ, հասարակություն, արժեքային համակարգ, երբ որ իդեպ այսօր օրն է խորհրդարանական ընտրության 3 տարի առաջ այսօր սիրելի հայրենակիցներ դուք ձեր ձեռքով ընտրեցիք ձեր ապագան։ Այնպես որ չգիտեմ շնորհավորեմ ձեզ, չգիտեմ ինչ անեմ, բայց ցավակցեմ ձեզ 3 տարի առաջ դուք ընտրեցիք ձեր ապագան, ընտրեցիք ապագան, որտեղ չէր լինելու Արցախ, որտեղ Հայաստանը մասնատվելու էր, որտեղ Ալիևը ասելու էր, ոնց որ նախորդին ասեց իր այդ գյուղում, որ դուք շատ լավ գիտի Հայաստանը հասկացա, որ ես ինչի ուզում եմ, հասնում եմ եւ միջազգային հանրությունն էլ դա հասկացավ։ Ես կարծում եմ այստեղ խնդիրը միջանցքն է։ Խնդիրը ես այդուհանդերձ Այսինքն ինքը հասկացել է, որ այդ գերիներին չի տալու Ալիևը պիտի Ես միգուցե մի հատ ցավալի բան ասեմ։ Ծրագրավորված սկսեց հարձակվել գերիների։ Այո, ես գուցե շատ ցավալի բան ասեմ, ես ինքս շատ այսպես հորետես եմ, որ այն 40-ը, որոնք Կարմիր խաչի կողմից հաստատված են, ինչ որ ժամանակի ընթացքում իրենք վերադարձվելու են, կլինի դա Միջանցքի դիմաց, կլինի դա Տիգրանաշենում անցակետ դնելու դիմաց, որովհետև երբ որ ես Ստրասբուրգում վերջի անգամ խոսում էի ադրբեջանական պատվիրակության ղեկավարի եւ իրենց որոշ անդամների հետ, իրենք ասում էին, որ վերցրեք ձեր Արցվաշենը, ռազմավարական առումով ինքը մեզ համար 0 է, մեզ համար ռազմավարական առումով էական է Տիգրանաշենը, քյարքին։ Դուք պատկերացնում եք, բերեն քյարքին, դրեն անցակետ։ Այսինքն դա նշանակում է, որ ըստ էության Երևանը, Հայաստանը կիսված է Արարատյան դաշտավայրով, այնտեղ Սյունիքում են կիսելու, այնտեղ պայմանագրում նոյեմբերի 9-ի առաջի տարբերակում հիշում եք, որ հետո արդեն ստորագրված տարբերակում չկար Ղազախի գյուղերը, ակնհայտ է որ եւ հետո ինչ էր ասում Նիկոլ, ասում էր թող Ալիևը ապացուցի այդ անկլավների, այսինքն ինչ ասում, ասում է Հեյդար, ինչ է դրա անունը, Հեյդար, որ անունը ինչ էր։ Իլհամ Հեյդարովիչ, հա, ասում է Իլհամ Հեյդարովիչ, մեր սպրավշկա բեժ, որ սրանք քոնն է, որտեվ ասես, չէ, ասես թող փաստաթղթերով ապացուցել անկլավների հարցում, խնդիր չկա, հանենք տանք եւ ֆիլմը հիսում ես, չէ, այն Իվան Վասիլևիչը փոխում մասնագիտությունը ասում է Կազան, դա что ты бери, հասկանում եք, այսինքն ինչի մասին է խոսքը հողա, մի հատ սպրավչկա բեր, որ այս անկլավները Հայաստանի, սպրավչկա տեղեկանք բերեք, հա, մի հատ պրիսպոստիկ սպրավչկա է, չգիտեմ, մի հատ անալիզի բան բերեք, որ վերնա, հա, չգիտեմ, արյան անալիզի սպրավչկա բերեք, վերցրեք տարեք, սա անոմալ է, բայց անոմալ է նաև մեր հասարակության մի հատվածը։ Ես խոսում եմ եւ ես գիտեմ, որ հասարակության մի հատված համաձայն չէ, երբ որ ես այսօր գալիս եի այստեղ ոդկով, հասարակության մի հատված երեկվա իր ասացի գիպնոզի տակ էր, ասում է դե բա ինչ ասի, այն մարդն ասում է հրավիրեք փակնիստ, ապացուցեն, որ նախկինները հանձնել են Արցախ, ապացուցեն, որ պարոն Ղազինյան, դուք թուրքական գործակալ եք, դուք գնում եք իրան հարց եք տալի եւ բոյկոտում եք միջազգային կառույցները, փոխանակ բոյկոտեք ազգային ժողովի նիստերը եւ չխաղաք իր օրակարգ, իմանալով, որ ինքը ձեզ օգտագործեն ձեր լեքսիկոնը, կրած է ազգային ժողովում, ինչքան սուր հարց ուզում եք տակ, ինչքան պաթոսախեղտ աթոռ ուզում եք շրջեք, մեջքով նստեք, ինչքան ուզում եք, չգիտեմ, ձեր հարցերը հերոսական կտրեք, դրեք ձեր էջում, միևնույն է, իր օրակարգում ինքը ձեզ կրած է։ Որովհետև մոլորակը այսպիսի ավանտյուրի ստավ դե հիմա այլասերված կերպար չի ստեղծել։ Ինչ արեց Վրաստանի մոլորակի վրա մի հատ այդպիսի կերպար չկա, բայց ինչ արեց։ Մարդը կոնկրետ կանգնում առավոտը ասում է նայրա
դու չգիտեմ ինչ ես, ասիկա հանգիստ կարող է մի ժամ հետո ասի չէ սենց է, ու մի հատ այլանդակ բառապաշարով հիստերիա չգիտեմ ինչ, այդ դու պատկերացրեք հնարավոր է դրա, թե։ Ես համաձայն եմ ձեզ։ Չի անհնար է, բայց դրա համար չի պիտի մտնել իր օրակարգը։ Չի պիտի մտնել իր օրակարգը։ Ինչ անում Վրաստանի ընդդիմությունը։ Կամ գնալ ամեն ինչ պայքացնել, չգիտեմ, պայքացնել պետք չի, իր այդ հնարավոր չի ինչ որ մի պայքար, այս կարգի սատանա ավանջուրիստի հետ ո՞նց եք պատկերացնում։ Այդ դեպքում ինչ եք առաջարկում։ Գնալ ամեն անգամ շփրտում ինչ որ մի ձևով, կամ չէ, որովհետև դա ձևը խորհրդարանը չի, Անգելա, ձևը խորհրդարանը չի։ Հիմա վերադառնանք հիմա նաև այստեղ քանի որ միջազգային հանրության մասին խոսեցինք, որովհետև նաև այսպես թիրախավորվում է, ինչի ես շատ դեպքերում համաձայն եմ, հա, նաև այս հակառուսականությունը, որ բարձրացել է այս վերջի շրջանում եւ այստեղ նաև մենք տեսնում ենք հստակ ուղղորդված հակառուսականություն, հստակ ուղղորդված եւ կոնկրետ ուժեր են, կոնկրետ ֆինանսներ են դրվում հակառուսական քարոզ իրականացնելու վրա եւ այստեղ ես իմ այո երբ որ նորից պիտի չգիտեմ որտեղ իր ելույթը իսկապես շատ կոնցեպտուալ էր, պիտի ցիտեմ նորից Եդինայա Ռոսիային, դեպ շատ կարևոր բան ասեց Սերժ Սարգսյանը, դեպ ոչ մի իշխանության падգամավոր չկարողացավ հապկին ասել այն, ինչ ասեց ինքը, երբ որ նստած էր Մեդվեդևը տեսակոնֆերանսի ժամանակ, ասեց ըստ էության ասեց հապկ 3 անդամ ողջունել է Ադրբեջանի հաղթանակը Հայաստանի հանդեպ, սա նորմալ է, սա անոմալ է եւ մի շատ կարեւոր նախադասություն ասեց, որ շատ են ասում, որ արտաքին քաղաքականությունը աշխարհում դարձել է ռացիոնալ եւ մի կարեւոր բան ասեց, բայց ռացիոնալիզմի եւ ցինիզմի միջեւ կա մի բարակ, այսպես բաժանարար շերտ, դա պարկեշտությունն է։ Հիմա մենք ուզում ենք արտաքին աշխարհից պահանջել պարկեշտություն, բայց մենք չենք ուզում արտաքին աշխարհի հետ մեր հարաբերություններում լինել պարկեշտ, այդպես չի լինում։ Մենք ուզում ենք Ռուսաստանին ընդեղ գցենք, Եվրոպային ընդեղ գցենք, այս ինչին ընդեղ գցենք, բայց արտաքին աշխարհից պահանջել պարկեշտություն։ Ինչ է անում այսօր այս իշխանությունը։ Ըստ էության, այդ հակառուսականությունը, որ sense տարածում եք եւ տարբեր դեսպանատներ հսկայական գումարներ են դնում հակառուսական քարոզի վրա, դուք հասկանում եք, որ կտրում եք մեր ռազմավարական անվտանգության վերջի պորտալարը։ Էդ էլ արեք, տեսնենք ինչի ենք հասնելու։ Ֆրանսիական նավերը գալու են բարձրանան, հա, Սյունիքի կամ Քարվաճարի սարերն են գալու բարձրանան, Քարվաճար չեն կարա արդեն բարձրանան։ Տիկի Զորաբյան, տեսեք, այսպեսի հարց առաջ եկավ, ոնց փակեցինք այդ թեման։ Գուցե հետևորդներ են, հա, ասում, սա հատուկ արվեց, այդ ձայնագրությունը հատուկ ալեն է, հա, նետեց հրապարակ։ Հա, դրաներ անդրադառնալ։ Հա, հատուկ նետեց եւ ասելով, որ տեսեք հիմա մեծ աղմուկ կբարձրանա, ծնողները կգանք ասեն շուտ վերադարձեք, ինքն էլ քանի որ բանը պահա ման գալիս, որ եղած չեղած Հայաստանի մի մասն էլ դա այդ ճանապարհը չգիտեմ ինչ եւ ասի դե ինչ եք ուզում, մենա խեղտեցիք, ես էլ գերների վերեցի, այս էլ տվեցի։ Ես նախ չեմ բացառում, որ այդ ձայնագրության արտահոսքը հենց իշխանությունը կազմակերպված լինի, որովհետեւ իրենց համար էական չի, այո, հենց այդ process-ը, ձեր ասած process-ը գեներացնելու համար եւ գիտեք, ես ելի եմ ասում, ես միշտ խոնարհումով եմ վերաբերել ռազմագերիների, զոհերի, անհետ կորածների ծնողներին, որտեղ ամեն օր աշխատում, բայց ինձ համար հասկանալի չէ, որ դեզանից շատերը կանգնում ասում են ազգային ժողովի նախագահ Թոմյատ ներողություն խնդրի, մենք բավարարված ենք։ Դե բավարարված եք, ինքն այդ ներողությունը խնդրել է, դե բավարարվեք։ Ես այստեղ անելիք չեմ տեսնում։ Ես եւ ասենք այն ձևակերպումից հետո, որ գիտեք ինչի ծնողները չեն խոսում, որտեղ գիտեմ, որ իրենց որդիները դասալիք են, ես ընդհանրապես չէի հասկանում, դուք գնացել եք ինչ ուզեք։ Գիտեք, երբեմն ես ասում եմ, բայց ինչ է ասել Ալեն Սիմոնյանը նոր, որ չի ասել կամ չի արել Նիկոլ Փաշինյանը, որ այդպես զարմացել եք։ Երբեմն ինձ ասում են, որ ինչ-որ փորձում են խղճահարություն արտնացնել մեծամասնության падգամավորների հանդեպ եւ ասում են դե իրենք բոլորը պատանդ են, Նիկոլ չկա այնտեղ պատանդ։ Իրենք բոլորը մեկը մյուսի հայելային արտացոլումն են։ Իրենք բոլորը մտածում են այդ կերպ։ Իրենք բոլորը մանկուրտ, հայրենիք չունեցող, իրենք դրա անունը դրել են, չգիտեմ, կոսմոպոլիտիզմ, իրենք դրա անունը դրել են գլոբալիզմ, չգիտեմ, ինձ համար դա մեկ անուն ունի, մանկուրտ։ Եթե իրենք գրագիտություն ունենային, կարդացած լինեին Չինգիզ Այթմատովի եւ դարից երկար ձգվում է օր, կհասկանային մանկուրտ չէ, այո, բայց ուզում եմ ասեմ անիմաստ է, իրենք բոլորը նույն արժեհամակարգը կրող մարդիկ է եւ այնտեղ Նիկոլի կողմից
պատանդարված անձ, որը տարապում է Ստոկհոլմյան սինդրոմով իրեն պատանդ են վերցրել եւ ինքը սկսում է հա սիրել իրեն պատանդ վերցրածին չկա, նրանք բոլորը մեկը մյուսի հայելային արտացոլումն են եւ դրա համար ես ասում եմ, որ այնտեղ ընդդիմությունը անելիք չունի, որովհետեւ ընդդիմությունը չի կարող հաղթել մեկին, որը Գինեսի ռեկորդագիր է։ Այո, դա անհնար է։ Ինչ է ստացվում արդյունքում ամեն անգամ ինքնասիրությունն ինքն իրան խփեց։ Չէ, Հիտլերը, որ Հիտլերն էր, կբանից հետո ինքն իրան խփեց։ Համաշխարհային պատմության մեջ կա այդպիսի օրինակ։ մի դեպք կա եղել Սադամ Հուսեյնը, որը պարտությունից հետո առաջադրվել է, բայց հետո կախվել է։ Այսինքն գոնե հետո հա կախել են, չի կախվել էլի։ Այնպես որ ես Սադամ Հուսեյնի նման այդ երկիր ստեղծեր։ Այնպես որ Հա, հետո որ մենք ասում ենք, տեսեք ժողովուրդը ճանապարհից էս մոտենում է, այսպես է ասում, չգիտեմ, նեղանում են, ասենք որ հատուկ ասում ենք թերմի, դեգեներատներ կամ դեբիլներ։ Նա պարզ պատասխան կա, չէ՞, Տիկին Զորաբյան, եթե այ չգիտեմ ինչի ծնում կամ չգիտեմ ինչ։ Եթե դու ասում ես, որ այլևս տվերն էին, պարզ պրիմիտիվ հարց, որ արդեն 1 տարի շարունակ տալիս են, այ տական։ Ինչի տարար 11000 մարդ հա սպանեցիր։ Եթե տված էր, ազնվոր են կանգնեիր, ասեիր, տվել են, չէ՞, ժողովուրդ ջան, ձեզնից գաղտնիք չունեմ, ինչ ենք անում, գրում ենք 20000-ով կոտորվում ենք, թե այդ հողերը տալիս են, ի վերջո ինքը խոստումը այստենց հայերենով բացատրել, դուք հիմա ճիշտ եք ես բացատրում եմ։ Չէ, այդ որ դուք գրագետ հայերենով եք բացատրում, չգիտեմ ոնց ասեմ։ Բացատրում եմ, լեզու որ ի հասկանա։ վերջո, երբ որ ինքը դարձավ վարչապետ, իր առաջի հրապարակային ելույթը այդ էր, որ այս պահին չկա բառացի ցիտում եմ իրեն, ես սովորաբար ցիտում եմ բառացի, որ հետո դարից չկախվեն։ Այո, այս պահին Արցախի հարցով լուծում չկա, երբ որ կլինի լուծում, ես կգամ, կկանգնեմ հրապարակում եւ կասեմ լուծումը սա է եւ միասին կլուծենք։ Ոչ միայն այն, որ բունկերում ստորագրեց կապիտուլյացիան, վերջի իր ասուլիսում ինքը փորձեց այդ հարցին մասամբ պատասխանել, ասելով միգուցե իմ սխալը այն էր, որ ես չեկա եւ չասեցի, որ էլի ինքը 30 տարվա մեր պայքարը ապականեց։ Ես չեկա եւ չասեցի, որ 30 տարվա մեր պայքարը ըստ էության սխալ է եղել։ Ոչ, սխալ չի եղել։ Ես արդեն ցիտեցի 2021 թվականին ռուս համանախագահ Իգոր Պապովի հարցազրույցը։ Ես ցիտեցի համանախագահ երկրների նախագահների 5 ստորագրած ընդունած հայտարարությունները։ Ես բացեցի այն փաթեթը, որը ժառանգել էր Նիկոլ Փաշինյանը, զոհեր չէին լինելու, ամենակարևորը մենք չէինք կորցնելու Շուշին, Հադրութը եւ ամենակարևորը մեր տղաները ողջ չէին լինելու, 5 շրջանները անարյուն տալուց հետո Արցախը ստանում էր ստատուս ԵԱՀԿ-ում, դրվում էր միջանկյալ կարգավիճակի իրավական հետևանք ունեցող հանրաքվե, այսինքն Արցախը դառնում էր միջազգային սուբյեկտ։ Այսօր մենք ինչ ունենք, մենք ունենք 25% մնացած Արցախ, երբ որ ես վերադառնում եմ Արցախից, արցախցիները ինձ հարցնում են, ինչ անենք, տունը ռեմոնտ անենք, չանենք, որովհետև կարող է Ստեփանակերտն էլ հանձնվի, ես հույս ունեմ, որ մենք գոնե այն, ինչ մնացել է Արցախից պահելու ենք, ես տենց ազգային ազատագրական տեքստեր չեմ ասելու, որ, չգիտեմ, մի տարի հետո, 2 տարի հետո մենք վերադարձնելու ենք Շուշին եւ Հադրութ եւ այն քաղաքական ուժը, որը լկտիաբար կկանգնի եւ այդպիսի բան կասի, ձեզ թքեք այդ քաղաքական ուժի երեսին, որտեղ մենք այսօր դեռ պիտի սկսենք մեր, եթե ինչ որ բան սկսենք եւ եթե մենք կարողանանք հասարակության այն հատվածին, եթե ասեցին ինձ ես դեռ չեմ նայել Գելապի հարցումներով ինձ Արամը ուղարկել էր չեմ այո բավականաչափ դե բայց միևնույն է գիտեք երբ որ ուրախանում էին թիմ ընտրություններով հարգելի Անժելե զարմանում էի լավ ինչի վրա եք ուրախանում այսինքն դուք ուրախանում եք որ ինչ որ մի տեղային նշանակության հեղինակություն ունեցող մարդ հաղթել է դուք դի զարմանաք հունիսի 20-ի արդյունքների վրա հունիսի 20-ից հետո դուք ոչ մի բանի վրա այլևս
չպիտի ուրախանաք։ Եվ ինչ պիտի անել, ամենակարևոր հարցը, որին մենք գալիս ենք, ես մնում եմ իմ այն կարծիքին, որ խորհրդարանական ընդդիմությունը խորհրդանում անելիք չունի, իր անելիքը մարզերն են։ Ես հասկանում եմ, որ իրենք փորձեցին մեկ հանրահավաք անել, որը բացարձակապես էներգետիկա չուներ, բայց ես իրենց փոխարեն չէի վհատվի, բացարձակ պիտի գնան գյուղեր, մարզեր, չի կարող լինել էլիտար ընդդիմություն։ Իրենք այս պահին էլիտար ընդդիմություն են։ Իրենք այո, պիտի թող քիչ է եղել, որ ես գնացել եմ եւ ինձ այո, եղել է վատ է ինձ համար, տհաճ է, չէ, այո, եղել է հատկապես հարթավարային մարզերում Արարատ Արմավիր շատ է եղել, որ գնացել ենք եւ ասել են մենք չենք ուզում ձեզ լսել, մենք աշխարհներ շուտ կա, ոնց որ ասում էր գա թողներից մորթի, ես ընտրելու եմ Նիկոլին, մի վախեցեք դրանից։ Դա նորմալ է։ Բաներ ամենուր կան։ Կան, բայց այո, բայց երբ որ դու այդ նույն մարդուն ասում ես մի րոպե հանգստացի եւ հանգիստ այսպես կետ առ կետ փորձում ես բացատրել, մի մասի վրա հնարավոր չի ազդել, այո, չէ, իր մասին չեմ խոսում ես։ Այո, պիտի հատ-հատ աշխատել ժողովրդի հետ, հատ-հատ այլ տարբերակ այսօր մենք չունենք խորհրդարանում Նիկոլ Փաշինյանը ամեն օր ձեզ կրելու է, հնարավոր չի, ոչ թե դուք եք վատը։ Բոլորակի թիվ մեկ ավանտյուրից սատանային, որևէ պետք է լինի առնվազն իր համակարգի Ոչ թե սատանա։ դուք եք վատը, որ չեք կարողանում։ Անհնար է դա։ Ես լինեմ, դուք լինեք, Աշոտը լինի, ով ուզում է լինի, դա հնարավոր չէ։ Եվ սա է։ Բայց ես մի քանի հարց ունեմ ձեզ, Խնդիր Զորաբյան, տեսեք, իսկապես այս այդсон հայտարարություններ շատ լավ է, որ դուք արագ կարողացել եք այդ գերիների հետ, հա։ Անմիջապես, որտեղ ես իրենց հետ ամեն օր եմ աշխատում ընտանիքների հետ։ Ես ասեմ, որ ես շատերի մոտ արագություն կար առաջացա, որ ոնց կարող է այդպիսի բան 60 հոգով, իբրև թե 4 հոգու կամ 62 հոգով ես էլ ասում եմ, եւ սկսեցին այս ավանտյուրիստը սկսեց իր թիմին աշխատացնել, իբրև թե ինչ որ գեներալի է, ցանկում գեներալը ասում է դրանց էսպես պետք է անեն, դե պարզ է, ասեք զանգեն ձեզ, մարդը չխորանա, առաջին բանը դից ինչ անհետեթություն։ Ասեք ինչ բան։ Ես որ կարդացի Մովսես Հակոբյանի ռեակցիա, դե պարզ է, չէ, առաջին արձագանքը։ Առաջի արձագանքը նայել որ ես զանգեցի ռազմագերիներին։ Ահա, բայց ասեցի մի հատ ինձ պատմեք իսկապես 62 հոգով դուք գնացել եք խելոք զենքը հանձնել եք 7 հոգ առաջին պահը որ լսում եմ, բայց երկրորդ պահը ես էլ մտածում տրամաբանական չի, այստեղ մի մեծ սուտ կա եւ տեսեք ինչ է, դուք շատ ճիշտ բան նկարագրեցիք, որ անմիջապես տարել են եւ այլն, չի բացառում, այստեղ ինձ հուշում է, որ չի բացառում իրենք հրաման են տվել չկրակել Եվ անմիջապես այդ գերիների տարան այդ ամեն ինչը բան արեցին, պայմանավորեցին կամ ստիպեցին կամ գրեցին, որ հանկարծ էս չբացվի, ասեն ինչ անեն այս տղաները։ Այս տղաները հրամանատարած չկրակել։ Հիմա այս ավանտյուրիստը մի կողմից ասում է մի կրակի, մի կողմից գերի հատալի, եւ մյուս կողմից ասում է դավաճանեք, հետո բերում է մի հատ դավաճ, հա։ Եվ խորհուրդս խորհրդարանական ընդդիմությանը Նիկոլ Փաշինյանին հարցեր տալու փոխարեն, որտեղ այդ հարցերում զբաղվեք, հանդիպեք այս տղաներին։ Նրանք իսկապես օգնության կարիք ունեն, նրանք մարդու հետ կիսվելու կարիք ունեն, լսեք իրենց։ Փորձեք հասկանալ իրականում ինչ է եղել, որովհետև դուք հասկանում եք, սա միայն այս տղաների խնդիրը չէ։ Հիմա դիրքերում կանգնած զինվորի խնդիր է սա, երբ որ ինքը նայում է, երբ որ հիմա ինքը լսում է, նայում է, որ ոնց գերուն հիմա այստեղ դատում են, նա իր զենքը գցելու է ինչ որ մի ձևով կամ ծնողին ասել է մի հատ բան արա, ինչ որ մի ձևով ինձ այսինքն բանակը կազմակերպելու եւ բարոյա լքելու, սա է խնդիրը եւ դուք այդտեղ անելիք ունեք, որ կանոն Նիկոլ Փաշինյանին հարցնում եք երբեք հրաժարական տալու եւ կարծում եք դուք հերոսական հարց եք տվել, դուք ահա որ ծիծաղելի, ահա որ զվարճալի, ահա որ զավեշտարի հարց եք տվել եւ այդպես հերոսական պաթոսներով օրաթորներ եք շրջում, դուք ընդամենը ջուր եք լցնում Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, գնացեք մարզեր, գնացեք հանդիպեք ժողովրդին, մի բոյկոտեք միջազգային կառույցները եւ ես ուրախ եմ որ պատիվ ունեմ, ես իրենց հետ եմ խոսել, ասել եմ հոդուք էլ չեք բոյկոտել, ասել են չէ, որովհետեւ գիտեք ես հիմա առաջիկա օրերին մեկնելու եմ Մոսկվա, այնտեղ քննարկում կա, որտեղ ես ներկայացնելու եմ, այնտեղ մշակութային վանդալիզմի վերաբերյալ քննարկում է, բայց իմ մանդատը այսօր սահմանափակ է, ինչպես կարելի է բոյկոտել նման կարևորագույն ֆորումները եւ չխոսել այսօր Ադրբեջանը ամի ինֆորմացիա էլ տամ ինձ ասեցին իմ եվրոպացի գործընկերները բոլոր միջազգային կառույցներ այսպես մի հատ քեյս ա ուղարկել
Ինչ որ եվրոպացի ակադեմիկների հավաստիացումներով, ստորագրություններով, վերլուծություններով, որ Արցախի ողջ մշակութային ժառանգությունը դա ալբանական ժառանգություն է։ Այսինքն եւ դա արել են ոչ թե ադրբեջանցի գիտնականները, արել են օրինակ Գերմանիայի գիտությունների ակադեմիայի, չգիտեմ, տիտուլավոր գիտնականներ, Ավստրիայի տիտուլավոր գիտնականներ, ինչու՞ չէ նաև ֆրանսիացի եղել նրանց մեջ։ Ինձ որ այսինքն մենք այսօր ընդդիմություն միջազգային կառույցներում խնդիր ունենք։ Այ ինչ պիտի անե, տեսեք, այս տղաները շարունակում են Տիկին Զորաբյան փակված մնալա Եվ նաև Աշոտը, հրամանատար Աշոտը, սիսական ջոկատի, եթե հիշում եք ձերբակալությունից 3-4 օր առաջ ասեց, որ մենք պահելու ենք Սյունիքը ջոկատները կան։ Ինչ պիտի անեն, հիմա ձեզ հակընդեմ հարց տամ։ Ես շատ դուք Նիկոլին մասամբ ճանաչում եք։ Եթե Նիկոլի խմբակցությունից կալանավորված լիներ, չեմ ասում, Արուշը, Արտուրը, Նիկոլի մաս չէր մնա, ամբյոնի մոտ ցես կփոքերի գիրակ։ Եվ ինչ կաներ։ Նա բոլոր դեսպանատների դիմաց պատկերացնում եք ինչ պիկետներ էր արել։ Ուր եք դուք։ Ձեր խմբակցության դոկտորը հարգարժան մարդ, որի կնոջ Մելանիա հետ ես ամեն օր կապի մեջ եմ։ Մարդու ճնշումը անընդհատ բարձրանում է մինչև 200, շաքարը 19, Արմեն Չարչյանի մասին է խոսքը։ Դուք էլ գնում եք իրան հարթ եք տալ, ասում ես եփ եք հրաժարական տալու, դուք պիտի հացադուլի նստեք, եթե ձեր ընկերը, հա, այս տղաները, Արմեն Չարչյանը, Արուշ Արուշանյանը, Մխիթի ազգանունը ոնց է Զաքարյան, չէ՞։ Արտուրը Սարգսյան, Զաքարյան Մխիթարը, Աշոտը հրամանատար լեգենդար, այսօր անազատության մեջ են, ուրեմն դուք ազատության հրապարակում հացադուլ պետք է նստեք, ոչ թե գնաք ազգային ժողովում, հա, ասենց ձեր լայվերով Նիկոլ Փաշինյանին հարց տակ, ձեր կարծիքով ձեր ահավոր սուր հարցը կտրեք դնեք ձեր էջում, ձեր համախոհներին էլ ասեք մի հատ հələ տարածի էլի, այս ինչի ջախջախիչ հարցը Նիկոլ Փաշինյանին, ես ձեր փոխարեն ամաչում եմ եւ դրա համար ես նորից դիմում եմ ընդդիմադիր լիդերներին, ձեր հուշարարներին, ձեր խորհրդատուներին փոխեք։ Նրանք կամ աշխատում են ձեր դեմ, կամ կատարում են, աշխատում են հոգուտ, կամ երկուսը միասին, կամ դառնում են դիտավորյալ, կամ քաղաքական, ես հույս ունեմ, որ դիտավորյալ չի, կամ ես հուշում եմ, ասում եմ, իրանք պիտի գնան նստեն հացադուլի իրենց մեջի տղամարդիկ։ Դաշնակցությունը Փառք Աստծո, հացադուլ նստելու ֆանտաստիկ փորձ ունի, ես սա նաև շատ դրականով եմ ասում։ Այո, գոնե, եթե այնտեղ կա Սատանան էլ կար համարի։ Կապ չունի, դա այն ադվոր շրջելու ակցիայի փոխարեն ծիծաղելի։ Պիտի գնան, Նիկոլի Պարագյան չի աշխատում։ Կապ չունի, մենք Նիկոլի համար չի ակցիա, արտաքին աշխարհի համար։ Արտաքին աշխարհ բոլորը նստած են, թե կապ նստած են, գերի նստած են, թե դեպքում ուրեմն մենք պիտի ասենք, մենք պիտի միայն մոբիլիզացիա լինի, դա դուրս վավանդեն։ Հասկանալի է, այս դեպքում ինչ են անում իրենք ազգային ժողովում։ Դա ուրիշ հարց է, բայց որ ասեք այսպեսի այս կետում գնան դեսպանատան։ Ուրեմն Անժելա ջան, եթե մի խմբակցությունից, ամենամեծ խմբակցությունից 15 տղամարդ գնա նստի հացադուլ, ես ես վստահեցնում եմ, դա հասարակ օրինակ եմ բերում։ Որտեղ առաջարկ էր, հնչեցրեցի, ես օրինակ, օրինակ, նույնը ինչ է անում հիմա, Սահակալ խմբակցությունը քննարկում է, նախ իրենք ընդհանրապես մանդատ չեն վերցրել, քննարկում եւ ինչ